Անկեղծ այսօր չէի պատրաստում հարց տալ, նաև հաշվի առնելով նախկին փորձս, որ հարցերը որպես կանոն պատասխան չեն գտնում, ինչ որ անհասկանալի պատասխաններ ա տրվում, այսպես ասած, բայց հաշվի առնելով, որ այս երկու օրը իմ դեմ կարված քրեական գործը այսպես հապճեպ փորձում են իհարկե փնթի ձևով, բայց ուղարկել դատարան, պարզապես որ ինչ-որ տպավորություն չլինի, որ կարող է վախենում ենք կամ ահաբեկվում ենք այդ ամեն ինչից, ուզում եմ վերահաստատել այն, ինչ մտածում եմ, ուրեմն այս իշխանության օրոք կործանվել է մի ամբողջ պետություն, դժբախտացել են հազարավոր մարդիկ, կրկնապատկվել է եռաբլուրը ու 100 հազարից ավել մարդ զրկվել է իր հարազատների շիրիմներին այցելելու հնարավորությունից։ Միջայլոց ներառյալ ինձ, որովհետև իմ մեր երեզմաններն այնտեղ է, 4 պապիկ, տատիկ, երկու կողմից էլ հորեղբայրս, եւ հիմա էլ փաստորեն Ադրբեջանի նախագահի կարելի ասել ուղեկցությամբ փորձում է այս թեման աշրջանառում համանդրության, այն ինչ արվում է, ասենց համակարգչային լեզով ասած, ոնց որ փորձեն ֆորմատ անել մեր ժողովուրդը ու այն խոսույթից, որը լսում են իշխանության կողմից, այնպիսի տպավորությունն է, որ պրոթուրքական, ադրբեջանական վերսիան են փորձում նստացնել, զրկելով կարելի ասել ամեն ինչից այն ինչը, որ մեզ հայադարձնում։ Ենպես որ ոչ մի քրեական գործ, ոչ մի ահաբեկում այս ապօրինությունները չեն կանգնացնելու ինձ մեզ այս ամենի դեմ պայքարելուց, կարծում նախկին 5 տարիների փորձը պիտի որ դրա մասին խոսի, այսքանը։